Ախալքալաքի գրեթե բոլոր գյուղերի եկեղեցիները գտնվում են վերակառուցված եւ բարվոք վիճակում։ Սակայն Կաջո գյուղի երկու եկեղեցիները երկար տարիներ է ինչ փլուզման եզրին են։ Կտուրների եւ գմբեթների պակասության պատճառով նրանք վերածվել են ավերակների։ Երկու եկեղեցիների վիճակը նույնն է։ Ուրեմն մեր գյուղը կախտվել է Էրզրումի նահանգից 1830-ական թվականներին, բայց մինչ այդ այստեղ ապրել են նաեւ հայեր։ Այս եկեղեցին, որը կառուցվել է 17-րդ դարում, մոտավորապես, բայց այն ներքևի եկեղեցու համար կարող ենք ստույգ ասել, որովհետև կառուցել են մեր նախնիները 1850-ական թվականներին։ Կոչվում է Սուրբ Մինասի եկեղեցի։ Եկեղեցիները պարզապես մեզ համար որպես եկեղեցի չեն, սա մեր անցած, մեր ժողովրդի անցած ճանապարհն է, մեր ժողովրդի սրբություններն են։ Դրանում մենք կարողացել ենք լինել միասնական։ Ու ամենակարևորը այն է, որ այսօրվա դրությամբ եկեղեցիներին ուշադրություն դարձնող գրեթե չկա։ Այս վիճակում է մոտավորապես ներքևինը կարող եմ ասել 50 տարի։ Իսկ սա մոտ 1 տար այս վիճակում են։ Չնայած այն բանին, որ հիմա արտագնալ աշխատող մեր հայրենակիցները բավականին լավ հաջողության են հասել արտասահմանում, մասնագիտորեն Մոսկվայում, բայց եկեղեցիների նկատմամբ անտարբերությունը կարծես քարացած է։ Գյուղերում եկեղեցիների վերանորոգման աշխատանքները հիմնականում կատարվում են բարերարների ֆինանսավորմամբ։ Կաջո գյուղի բնակիչների խոսքերով գյուղացիների խնդրանքները դեռ չեն տվել համապատասխան արդյունքներ։ Մենք դիմել ենք գործարարների, բայց գործարարներից որոշակի մասը հավատացյալ են, ես կասեի նույնիսկ մարդու եմ դիմել, ու նրանք կարծես թե եկեղեցիների նկատմամբ պարզապես անտարբեր են։ Բայց նրանք մի բան մոռանում են, որ սա սոսկ եկեղեցի չէ, որ ասենք բաժանենք հիսուսական, եհովական կամ գրգոր լուսավոր, սա պարզապես մեր պատմությունն է, սա մեր հարստությունն է։ Ուղղակի խնդրած կլինեի մեր հայրենակիցներին, որպեսզի այդ հավատքը կամ ինչ-որ այդ անտարբերությունը մի կողմ դնեն ու ձեռնամուխ լինեն մեր ժողովրդի ստեղծած եկեղեցիների վերակառուցմանը, մեր սրբություններն են։ Վերջապես կան հավատացյալ մարդիկ, կան առաքելական եկեղեցու հետնորդներ, նրանք կարողանան գոնե խունք վառել կամ մոմ վառել։ Գործող եկեղեցիներ չունենալու պատճառով Կաջոյի բնակիչները կատարում են իրենց հոգևոր ծիսակատարությունները ոչ գյուղում, հիմնականում Ախալքալաքի Սուրբ Աջ եկեղեցում։ Հոգևոր արագությունները հիմնականում կատարվում են շրջանում։ Զատիկի տոների ժամանակ, ճիշտ է, այստեղ մեր ժողովուրդը մեծից փոքր բարձանում են այստեղ, կա նաև վերևում Սուրբ, այսպես ասած, նրանք իրենց արարողությունները անգախ ամեն ինչից ամեն տարի ճշտորեն կատարում են, բայց ցավալի, երբ տեսնում ես, որ նա քանդված վիճակում է, ուղղակի մեր ժողովուրդը չունի այն ֆինանսական միջոցները, որ իրենց ուժերով կարողանան վերականգնել այս եկեղեցին, ու ամեն արարողության ժամանակ գնալ մինչև հասնել շրջենտրոն, բա այնքան էլ հաջելի։ Կաջոյի բնակիչները հույսով սպասում են, որ կգտնվեն այն բարերարները, որոնք կաջակցեն գյուղի եկեղեցիների վերանորոգմանը։